Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում լուսնային 19-րդ օրվա վերաբերյալ է, որը կսկսվի դեկտեմբերի 11-ին ժամը 19:12-ից մինչև դեկտեմբերի 12-ը ժամը 20:28-ին։ Լուսինը տեղափոխվում է առուց նշան՝ դեկտեմբերի 11-ին ժամը 00:09-ը, լույս 12-ը, մինչև դեկտեմբերի 14-ը ժամը 12:46-ը։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ, դժբախտ օր։ Սև մոգերի գործողությունների օր։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանան։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները։ Օրը փոխվելու հնարավորություն է տալիս։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան երբևէ։ Աշխարհը ղեկավարում է շատ ծանր էներգիա, որը բացասաբար է անդրադառնում մարդու վրա։ Լուրջ սխալներ կարող եք թույլ տալ, հեշտ է ընկնել ուրիշի բացասական ազդեցության տակ։ Այսօր ավելի լավ է քիչ շփվել մարդկանց հետ, չպետք է որևէ նոր գործ սկսեք, չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարդացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ, տհաճ իրադարձություններ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր հույզերը, խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ-որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօրը սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ 19-րդ լուսնային օրվա խորհրդանիշը դա սարդն է և ցանցը։ Դա կոչվում է սարդ, որովհետև դա սատանայական օր է համարվում և ծանր օր։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական բարձր որակներ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ, լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարհով, ապա նա կարող է դառնալ շողոքորթ, նենք գայթակղիչ, չճանաչված միայնակ, ստեղծագործող, այդպիսի մարդիկ հաճախ դառնում են հարբեցողներ։ Այսօրվա ծնված մարդն ունակ է անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձության միջով։ Այսօրը նաև լի է թունավորումների վտանգով։ Ստուգեք այն, ինչ ուտում եք։ Սանրված։ Անցանկալի է սանրված կանել, կտրել, կարող են առաջանալ հիվանդություններ, կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա, կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը և ոսկորները։ Մազերի ներկում։ Եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այդ օրը պայմանավորված եք և ունեք կարևոր հանդիպում, ներկեք գոնե մի փոքր թել, դա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Բիզնես և աշխատանք։ Ուղևորությունները խորուրդ չեն տրվում, չի կարելի պարտք վերցնել և այսօր նաև պարտք վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այս օրը ձեզ բիզնես առաջարկներ անեն։ Անձնական կյանք։ Անցանկալի ամուսնանալ, պայմանագրեր կնքել և նոր բիզնես սկսել։ Բացարձակապես անպատշաճ օր է նոր ծանոթությունների և մտերմության համար։ Այս օրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցի սպասարկող մեքենա, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ։ Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտելով տան մեջ ժամացույցի սլակների ուղղությամբ։ Երազներն իրականանում են։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ Լուսինը առյուծ նշանում է, դա արևի տունն է, սիրո տունը։ Երբ լուսինը մտնում է առյուծի նշան, զգացմունքները ստանում են պայծառություն և փայլ։ Մարդիկ սկսում են պարծենալ, ցույց տալ իրենց վեհությունը և առատաձեռնությունը։ Եթե խառնենք իրար այս օրերը, չգիտեմ ինչ կարող է ստացվել։ Տղամարդիկ փորձում են իրենց դրսևորել ինչպես ասպետներ։ Կարող են շատ խոստումներ տալ։ Կլինի շատ զվարճանք և ձգտում դեպի ուրախության, հանգստության, ինչպես նաև կցանկանաք արժանանալ որևէ ճանաչման և պատվի։ Աշխատանք և կարիերա։
Սա ամենաբարենպաստ դիրքն է շփվող մարդկանց համար, ովքեր չեն վախենում հանդիսատեսից և ուշադրությունից։ Այս շրջանը լավ է քաղաքական գործիչների, դերասանների, արվեստագետների համար։ Տարբեր շոուներ կարող են շատ հաջողակ լինել, օրինակ՝ նորաձևություն, գովաստ։ Հիանալի ժամանակ է ներկայությունների, տոնավաճառների, տոնակատարությունների և հարսանիքների համար, բայց իհարկե պետք է շատ-շատ ուշադրություն դարձնել լուսնային օրերին։ Այս շրջանը բարենպաստ է նաև ներկայացման համար, կերպար կերտող մոդելավորողների, լուսանկարիչների, մանկական հոգեբանների համար։ Իսկ ավելի քիչ բարենպաստ է առօրյա գործերի համար։ Դուք ցանկանաք ավելի շատ հանգստանալ և հաճույք ստանալ, քան աշխատել։ Ֆինանս. Երբ լուսինը առյուծում է, մարդիկ ավելի շատ հակված են գումար ծախսելու, քան խնայելու։ Հաջողակ կլինի գեղեցկության, շքեղության պարագաների հետ կապված առևտուրը, զարդեր, հագուստ, օծանելի, կոսմետիկա և այլ ներկայացուցչական իրեր։ Այս ժամանակահատվածում ձեռք բերված իրերը կլինեն շքեղ, արժեքավոր և դիմացկուն, բայց երբեմն անիրագործելի, հազվադեպ օգտագործվող։ Ինչպես են երեխաները պահում այս օրերին։ Երեխաներն այս օրերին ակտիվ են, կենսուրախ, նախաձեռնող։ Պարզապես խաղացեք նրանց հետ առանց խնդիրների։ Ուրախացեք և հանգստացեք նրանց հետ, մի քիչ շատ ասեք, որ իրենց շատ եք սիրում։ Մեծահասակները, հատկապես տղամարդիկ, երբեմն նույնիսկ ավելի շատ ունեն նման կարիք արտահայտությունների։ Մաշկի խնամք։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է, եթե ցանկություն ունեք փոխել ձեր կյանքի ճանապարհը կամ ռիթմը։ Կարող եք պատրաստել կոսմետիկ դիմակներ, օգտագործելով թարմ մրգեր, ինչպես նաև փորձեք նոր դիմահարդարում։ Բոլոր նշանների սննդակարգում յուղոտ սնունն անցանկալի է, քանի որ այս օրերը կարող է առաջանալ ավելորդ քաշ։ Կարիճ կանայք հուսահատ տեսք ունեն շրջապատողների աչքում, ինչը կարող է արտահայտվել նույնիսկ հուզական ագրեսիվությամբ։ Հողի նշանների համար այս ժամանակահատվածը բարենպաստ է ազդրերի և հետույքի ապարատային մերսման համար։ Կշերկները պետք է դեմքի մաշկը ամբողջ օրը հանգստացնեն, չօգտագործելով դեկորատիվ կոսմետիկա և դեղամիջոցներ։ Հույսերը կարող են ալերգիկ ռեակցիաներ ունենալ դեկորատիվ կոսմետիկայի և օծանելիքների օգտագործումից։ Կարող եք օգտագործել հեղուկ սուկներ, որոնք ներառում են մեղր, երիցուկի, էքստրակտ, մանուշակ, անանուխ և որդան։ Այս ժամանակահատվածում խոյերի, ցուլերի և աղեղնավորների երիտասարդացնող և ծակոտիները ձգող դիմակները օգտակար կլինեն։ Պետք է բացառել լայնացած մազանոթների հեռացումը, ականջի ծակումը, գոլորշու լոգանքները և դեմքի խորը մաքրումը խիստ արգելված են։ Մի դիպչեք խալերին, գորտնուկներին և մաշկի մակերեսի կոշտությանը։ Նման օրերին պեպերները սպիտակեցնելը գրեթե անօգուտ է։ Դեմքի պլաստիկ վիրահատությունները հաջողությամբ կիրականացվեն կզայքի ձևը շտկելու, պարանոցի և կնճիռները վերացնելու համար։ Վերանայեք ձեր զգեստապահարանի գույնային երանգները, փորձեք նոր դիմահարդարում, դեմքի դիմակ նաև կարող եք դնել։